snap. A volt egy rovakán, a volt egy húsárdzán, idomka mac, kamac, inakanyec timac, a krugom tišina, ni adin mašina. Хочется в Бангладеш, забыл там один веш. И что ж поделать нам, этот Кировакан? Солнца здесь не видать, дождик идет опять. Пам-пам. Սերնդի համար երևի Վանաձոր, իմ համար ավելի հարազատակ իրովական։ Փոքրուց այդ անվանումն եմ լսել երևի դրա համար։ Ես շատ երաժիշտ ընկերներ գիտեմ, նկարիչ ընկերներ գիտեմ, որոնք յուրաքանչյուրը ունիկալ են։ Ինչու է Վանաձորը արվեստի քաղաք։ Լավ իմաստով մոխրագույն քաղաք է, որը քեզ ոգեշնչում է ինչ-որ մի բան ստեղծել, դու ստանում ես այդ ստեղծագործելու տրամադրությունը։ В сетях прочла, что она едет на Евровидение. Я просто покой потеряла. Если бы это был инструмент, я бы обязательно ее и сейчас бы позвала. Но дело касается вокала, сейчас нужна Божья молитва, больше ничего, чтобы она спела. Шатам абсосум, որ դասական երաժշտությունը չեմ ընկալել այն ժամանակ, ոնց որ հիմա եմ ընկալում ու չեմ սիրել այն, ոնց որ հիմա եմ սիրում։ Ավելի քան շնորհակալ եմ այն ամենի համար, այն փորձի համար, որ ես ձեռք եմ բերել ձեզ հետ աշխատելիս։ Թալինայի ես դիզել, ես կտայի բոլոր հայտնագործված ու տերան հայտ մոլոր ակներս։ Տուկ-տուկ։ Շնորհավորում ես։ Ընկեր Բարիկյան, իմ դասղեկը, Նայնե Ալբերտովնա, Սարգյան, տնորինը, իմ աղջիկը։ Մենք շատ, շատ մեծ դասարան ենք, 42 հոգի էինք ու ամբողջ դպրոցը գժված էր մեզնից, ես մի հատ գաղտնիք բացեմ, այդ լավ սովորելու բոլոր երեխաները լսեն։ Ուրեմն մինչև 7-րդ, 6-րդ դասարան գերազանցիկ եք լինում ու հետո բոլորի մոտ տպավորում է, որ դուք միշտ դասերը արել եք, որ դուք շատ խելացի եք ու այդտենց ավարտեցի ես իմ դպրոցը։ Ռոզայի մասնակցության մասին իմացա, երբ լրատվություն հայտնվեց լուր, որ միգուցե այս տարի Ռոզան կներկացնի, ու առաջին բանը, որ արեցի, գրեցի Ռոզայը ճիշտ է, ասեց դեռ հաստատ չի, բայց ես ներքուստ վստահ էի, որ դա այդպես է լինելու ու իսկապես մեծ հպարտություն ապրեցի։ Շատ չար էինք մենք, բայց շատ լավն էինք։ Հինգերորդ, վեցերորդ դասարանում ինչքան հիշում եմ այստեղ եմ եղել ու հենց իմ ամենամոտ ընկերուհու հետ եմ ծանոթացել, ես այստեղ էի նստում, ինքը այստեղ։ Վիկ, տես որտեղ եմ ես։ Վիկա, մեր պարտան է, որտեղ որ մենք նստել ենք 5-րդ դասարանում։ Какие у тебя там ощущения? Пока. Հակոբը իմ վաղեմի ընկերներից է, ինքը Վանաձոր քաղաքի երևի ամենաարժանի քաղաքացիներից է, ինքը սկսել է
մի հատ շատ կարևոր շարժում, կոչվում մակրապատում։ Այդ շարժումով ցույց է տալիս իր սերը դեպի իր երկիր, փորձում է մարդկանց բացատրի, որ պետք չի աղտոտել ու աղբ տեսնելու դեպքում պետք է այդ աղբը վերցնել։ Այնպես որ Հայաստանում ակտերում ենք աղբից, Ռոզա ջան, բացի այն, որ եկածին ենք հաղթելու։ Դե դա ես ասեմ, ես մինչև Երևան տեղափոխվելս ամեն օր գալիս էի ու այստեղ լիքը սուրճ էի խմում ու ընկերացել եմ ամբողջ անձնակազմի հետ։ Ռոզո, սո դե պակա, պակա, պակա։ Մեն գյուչ է, դուքից ֆենք էլի, արել եք մեզնից։ Ես քո փայտիկը կգնեմ, ոչինչ։ Դպրոցից հետո պետք է ինքը գնար կոնսերվատորիա չուզես։ Ինքը երաժշտություն է սիրում, երգել, նվագել, եւ կոմպոզիտոր է իր համար, եւ պիսածլն է, եւ երգիչ է, ամեն ինչ։ Ամենակարևոր բանը, որ ես երևի ժառանգել եմ տատիկիցս, այդ իմ անգլերենի pronunciation-ն է։ Այսինքն առանց ճիշտ արտասանություն, այո։ Այս դաշնամուրի հետ մենք տանջվել ենք 6 տարի։ Ահա որ լարի ցնգածը։ Խնամքի կարիք ունի, այո։ Այն էլ ինչ ձև, պետք է ան խնամել։ Որ Երևանից վերադառնում եմ, արդեն մի տեսակ ուզում եմ ես պատերը տեսնեմ, ես գույները տեսնեմ, որովհետև ես ինձ հարազատ դարձել։ Ես այստեղ էի ստեղծագործում, ես այստեղ էի որպես մարդ, կարելի ասել, կազմավորվում, ու ամենակարևորը ես գրեցի իմ առաջին երգերը այս սենյակում, ունեի այս գիտարը ու մի փոքր կոմբիկ, ամբողջ օրը նվագում էի, փորձում էի ինչ-որ մի բան ստեղծեմ, որը որ ինձնից հետո կմնա, իմ ամբողջ այս շկաֆը ես կպցրել էի Օզի Օսբորնի ու Դեյվիդ Բոուիի նկարները, պոստերները եւ այլն։ Մենակ մի բան եմ մնացել, այդ The Greatest Showman-ի պաստառն է, փորձեմ էլի նվագեմ։ Ես երկար ժամանակ ուզում էի գիտար սովորեմ, ու դից ստացվեց, որ ընկերարտո պապայիս ընկերն է, ծանոթացանք, մի հատ այսքան գիտար ունեի, դից այդ գիտարով գնացի իր մոտ, կարելի ասել խաղալիք էր, բայց ինքը դից տեսավ 10 տարեկան երեխայա բուրբան դից էլ ազման նվագի, ասաց օքեյ, արի քեզ սովորացնեմ, ու դից մինչև հիմա ինչ որ չափով նաև հիմա էլ սովորացնում է ինձ։ Կապի մեջ մենք լինում ենք, խորհուրդ եմ տալի, ինչքան կարողանում եմ օգնել։ Ամենագլխավոր փորձը, որ ես ձեռք եմ բերել, է եղել իմ առաջին համերգը մեծ բեմին, քավերներ ենք նվագել։ Don't drink coffee, I'll take my tea. I like my toast.